Մովսես Խորենացի հատված հայոց պատմություն գրքից։ Այդ տարօրինակ ժողովուրդը այնպես է պաշտում ծառը, ասես դա սրբությունը։ Ծառապաշտներ, այսպես էին կոչում մեզ հայերիս Ասորեստանի թագավորները։ Իսկ ինչպիսին է 21-րդ դարում ծառապաշտների մայրաքաղաքը։ Բնապահպանների տվյալներով աշխարում 3 քաղաք կա, որոնք հայտնի են իրենց թունամշուշով. Լոնդոնը, Լոս Անջելեսը և Երևանը։ Ոլորտի մասնագետներն ահազանգում են այն մասին, որ միգուցե օդի աղտոտվածության փաստը հսկայական տարածք ունեցող քաղաքների համար թույլատրելի է, սակայն մեզ համար այն պարզապես աղետաբեր է։ Այս տարիների ընթացքում, անկախության տարիների ընթացքում, ընդհանուր թվերը, եթե վերցնենք, Երևանը կորցրել է իր կանաչապատ տարածքների մոտ 1/3-ը։ Եվ բայց գործընթացը այսպես այնքան մեծ թափ է ստացել, փաստորեն բոլոր համարյա մեծ մասը բակերի դրված են կառուցապատման տակ։ Կանաչ տարածքներում անընդհատ տեսնում ենք, հայտնվում են նոր սրճարաններ, նեռոստարաններ, դա կանաչ տարածքի հաշվին է։ Եվ այդ հողահատկացումները այնքան շատ են արված, ես հիմա դժվար եմ պատկերացնում, թե որևէ մի փոքր կտոր մնալու է Երևանի կանաչ տարածքներից, թե ոչ։ Բնապահպանների կատարած ուսումնասիրության համաձայն մեր երկրում ամենակեղտոտ օդը Երևանում է։ Որքան էլ բնապահպանության նախարարության պատասխանատուները վստահեցնում են, որ օդի աղտոտվածության հիմնախնդիրը նախարարության առաջնային հարցերից է, միևնույն է, այդ ուղությամբ աշխատանք գրեթե չի իրականացվում։ Պաշտոնական տվյալները փաստում են, որ մայրաքաղաքում օդն աղտոտվում է հիմնականում ավտոտրանսպորտային միջոցների պատճառով, ինչպես նաև քաղաքում կուտակված աղբի, շինարարության, որոշ ընկերությունների կողմից մթնոլորտ արտանետվող գազերի հաշվին և, որ ամենակարևորն է, նվազել են կանաչ տարածքները։ Բացի դրանից, որ տարածքներն են քչացել, կանաչ տնկարկների տարածքներն են քչացել, տեսականին է, բազմազանությունն է քչացել։ Եթե սովետական ժամանակ մենք ունեինք մի 150-ից 200 տեսակ բույսեր քաղաքի փողոցներում և պուրակներում, հիմա դրա քանակությունը խիստ կրճատվել է։ Պատասխանատու գերատեսչություններից վստահեցնում են, որ վերջին տարիներին Երևանում կառուցված գետնանցումները նվազեցրել են օդի աղտոտվածությունը։ Ըստ նրանց, մայրաքաղաքում խցանումները պակասել են, իսկ ավտոտրանսպորտային միջոցներից արտանետումն ավելանում է հատկապես խցանման ընթացքում։ Ի հակադրություն այս փաստարկի ներկայացնենք ազգային վիճակագրական ծառայության տվյալները, համաձայն որոնց Երևանում օդի աղտոտվածության մակարդակը ոչ թե նվազել, այլ 3%-ով ավելացել է։ Եթե այսպես շարունակվի, ուրեմն հիվանդացության աճը այնպիսին կդառնա, որ արդեն մարդիկ հստակ կհասկանան, թե ինչու են իրենց երեխաները հիվանդանում, կամ ինչու է չբերությունը զարգանում, ինչու է, որովհետև այս օդը, որ մենք ենք շնչում, ուղղակի մարդուն հակացուցված է շնչելու։ Հիմա դրանից հետո թե ինչ կլինի, մարդիկ կթողնեն, կփախնեն քաղաքից, թե չգիտեմ, ինչ-որ հեղափոխական մեթոդներ կլինեն, դա արդեն ժամանակը ցույց կտա։ Ժամանակին Ալեքսանդր Թամանյանի կողմից քաղաք պարտեզի սկզբունքով նախագծված Երևանը հավակնում էր դառնալ տարածաշրջանի ամենականաչ քաղաքներից մեկը։ Սակայն ինքնուսնականներին սկսած կանաչ տարածքների համատարած ոչնչացումը հիմնովին փոխեց մայրաքաղաքի բնապահպանական իրավիճակը։ Գործընթացն անարգել շարունակվեց նաև հետագայում, երբ մայրաքաղաքի կենտրոնի գրեթե բոլոր կանաչ տարածքները տրվեցին երկարաժամկետ, երբեմն մինչև 99 տարու վարձակալության, նույնիսկ որոշ տարածքներ վաճառվեցին, իսկ ավելի ուշ բարեկարգման անվան տակ կառուցապատվեցին։ Այն հսկայական ջանքը, որ գործադրվել էր ստեղծելու համար և ամբողջացնելու համար գլխավոր հատակագիծը Թամանյանի, այսինքն օղակաձև զբոսայգին, զբոսայգիների տարածքները, որոնք անձեռնմխելի պետք է մնան, այսօր մենք մի քիչ տխուր ենք նայում այդ բանին, որովհետև ուղղակի այդ կանաչ տարածքները, որոնք հասարակական տարածքներ են, ուղղակի օկուպացվել են բազմաթիվ սրճարանների կողմից և մարդ անհանգիստ է գնում։ Սրճարանները ինչ խոսք պետք է լինեն, այն էլ մեր Երևանի համար, որը չտեսնված ամառ ունի, աշուն ունի, գարնանը, բոլորը նստում են, շատ լավ է, բայց երբ որ նա գերհակեցած է լինում, երբ որ սրճարանների ցանցը այնքան է լինում, որ այլևս մանգալու տեղ չկա, դա արդեն բոլորի վրա է ազդում։
Հաշվի առնելով բնապահպանների հիմնական մտահոգությունը, այն է կանաչ տարածքների նվազման փաստը, մենք այցելեցինք Երևանի կենտրոնում գտնվող երբեմնի ամենամեծ կանաչապատ տարածքը՝ Օղակաձև զբոսայգի։ Իդեպ այս տարածքն այսօր որոշակի վերապահումներով կարող ենք զբոսայգի անվանել, քանի որ ներկայումս այստեղ զբոսնելու համար պայմաններն այնքան էլ նպաստավոր չեն։ Շատ դժվար է զբոսնել այգում։ Չեմ իմանում ինչպես քայլեմ, որ փակուղիները առաջ չկանգնեմ, ինչ որ մեկի տարածքը չոտնակոխեմ։ Զբոսնելու համար դժվար է, մի 10 տարի առաջ ավելի հաճույքով էինք այստեղ զբոսնում, քան թե հիմա։ Ուսումնասիրությունները փաստում են, որ 1924 թվականից ի վեր Երևանի համար ճակատագրական սխալ էր Թամանյանի նախագծած Օղակաձև զբոսայգին Կիսաօղակաձև դարձնելը, որի արդյունքում վերացավ քաղաքի կենտրոնում գտնվող ավելի քան 15 հեկտար կանաչապատ տարածքը, սակայն եղածն էլ բավարար էր, որպեսզի Երևանի կենտրոնը շնչեր։ Այնուամենայնիվ, Հայաստանի անկախացումից հետո երևանցիների սիրելի զբոսայգուն անողոք ճակատագիր բաժին հասավ, ինչը ցավալիորեն շարունակվում է մինչ օրս։ Ամենախոցելի մասը քաղաքի դա կենտրոնն է եւ հարավային մասը, եւ հենց Օղակաձևը պետք է պատասխարեր եւ օգներ կենտրոնին շնչելու, բայց Օղակաձևը իրեն հիմնական ֆունկցիան կորցրել է եւ էկոլոգիական առումով եւ սոցիալական առումով որպես ընդհանուր օգտագործման տարածք, ուրեմն մենք այստեղ բազմաթիվ պետք է ունենայինք նստատեղեր անվճար, որ մարդիկ կարողանային գալ եւ մաքուրը շնչել եւ լռության պայմաններում ուրեմն հանգիստ վայելել։ Մենք այդ տարածքը հիմա չունենք։ Օղակաձև զբոսայգին կանաչապատ տարածքների ոչնչացման քաղաքականության թերևս ամենացայտուն օրինակն է։ Այստեղ կողքի կառուցված սրճարանների թիվն ուղղակի անհավանական է։ Եվ որքան էլ զարմանալի է, թվում էր, թե այլևս անհնար կլինի նոր այսպես կոչված օբյեկտների կառուցումն առանց այդ էլ շնչահեղձվող այգու տարածքում։ Սակայն զարմանալու կարիք չկա։ Դրանք յուրաքանչյուր Գարնան Գալստյան հետ ավելացվում են, դեռ ավելին ընդարձակվում։ Զարմանալի էլ չէ, որ Գարնանամուտի հետ կապված ընկալումները միանգամայն այլ են որոշ գործունյա անձանց և մի շարք պաշտոնյաների կողմից։ Միգուցե հայի շինարար լինելու դարավոր շնորն է ստիպում մարդկանց մի խմբի իրավունք տալ, մյուս խմբին էլ կառուցել նոր օբյեկտներ։ Բայց որտեղ։ Ամենևին էլ նշանակություն չունի, որ այդ արվում է ի հաշիվ Երևանի կանաչապատ տարածքների, ի հաշիվ գազոնի, ի հաշիվ ծառերի, ի հաշիվ հասարակական օգտագործման համար նախատեսված հանգստի գոտու և իհարկե ի հաշիվ զբոսանքի համար հատկացված հատվածների։ Կարևորը կառուցում ենք։ Մեր վիճակն ուրիշ է, մեր ես մի փոքր մեր ունեցած Երևանը անընդհատ վսկտում ենք, անընդհատ, ով ինչ կարողանում է, անում է։ Ախր սենց սա ձև չի, սա մոտեցում չի, քաղաքաշինական ոչ մի նորմ չի պահպանվում։ Արդյունքում բավականին մտահոգիչ իրավիճակ։ Քաղաքում էկոլոգիական տեսանկյունից հատկապես վտանգված է կենտրոնի տարածքը։ Այստեղ փոշին գերազանցում է նորման 1-ից 1.5 անգամ։ ՑՑՄԲ երկօքսիդը 1.2 տասնորդական անգամ։ Ազոտի երկօքսիդի գերազանցումը կենտրոնում 2.3 տասնորդական անգամ։ Գետնամերձ օզոնի գերազանցումը հաստատում է, որ կենտրոնում ֆիքսվում է ֆոտոքիմիական թունամշուշ, սմոգ։ Ըստ բժիշկ մասնագետների դիտարկումների, այս ամենի արդյունքում քաղաքում աճում են հատկապես շնչառական ուղիների հիվանդությունները։ Կիսա անապատը վերադարձել է Երևան եւ անապատացման ճանապարհին է Երևանը, առավել եւս կլիմայի փոփոխության պայմաններում։ Այնինչ որ մենք պետք է անենք կլիմայի փոփոխությանը ադապտացվելու համար, մենք պետք է ավելացնենք կանաչ տարածքները, պետք է ավելացնենք ջրային տարածքները, մենք լրիվ հակառակողությամբ ենք գնացել։ Այսինքն այսպես ինքնասպանության ճանապարհ է, դանդաղ ինքնասպանության ճանապարհ է։ Ամենևին էլ նպատակ չունենք այնպիսի տպավորություն ստեղծել, թե Օղակաձև այգու խնդիրներին քաղաքային իշխանությունները տեղյակ չեն։ Պարզապես փաստ է, որ սայլը տեղից չի շարժվում, իսկ բնապահպաններն են միանգամայն իրավացիորեն ահազանգում են, որ կիսաանապատը վերադառնում է Երևան։ Այն, որ մայրաքաղաքի ղեկավարները տեղյակ են այգու խնդիրներին, ծանոթանում ենք նաև Երևանի քաղաքապետի ինտերնետային բլոգում։ Այստեղ մասնավորապես կարդում ենք. «Ես բազմիցս ասել եմ, որ Օղակաձև զբոսայգու վիճակը չի գոհացնում ինձ. Տպավորությունն այնպիսին է, որ մարդիկ, ովքեր վարձակալության են վերցրել այգու հատվածները, մտածում են միայն իրենց գործի մասին, սակայն այգու խնամքն, այդ թվում սեփական սրճարանների հարակից տարածքների բարեկարգումը նրանց չի հետաքրքրում»։ Այգու մեջ եղած կառույցները պետք է լինեն թեթև, նրանք տենց ծանր և ճնշող պետք է չլինեն, նրանք փակ տարածքներ պետք չլինեն, նրանք պետք է լինեն թափանցիկ, որպեսզի ինչի համար որ նրանք ստեղծում են, ծառայեն դրանց։ Այսինքն նվազագույն
տարածք գրավեն հենց այդ սրճարանները։ Այդուհանդերձ, ներկայումս Օղակաձև այգու տարբեր հատվածներում սալահատակները քանդված են։ Երեկոյան ժամերին լուսավորությունը թերի է։ Որոշ տեղերում սիզամարգերը ընդհանրապես վերացել են։ Իսկ սանիտարական վիճակի անմխիթարությունը հատկապես նկատելի է դառնում տարվա տաք ամիսներին։ Այսինքն, երբ այգում գործող բոլոր սրճարաններն սկսում են աշխատել։ Ի դեպ, պատկերը նույնն է ամբողջ այգու տարածքում, և եթե մի փոքր վերև բարձրանանք, ապա կտեսնենք, որ սրճարանախեղդը եղել նաև վարպետի Ավետիք Իսահակյանի արձանին հարող տարածքը։ Ժամանակին մենք էինք գալիս ուսանողներով այստեղ ծառատունկը, և ընդհանրապես մեր հաջորդը պիտի մի բանի մասին մտածի, որ այսօրվա թթվածինը մեր այսօրվա բարոյության և ապագա մեր սերունդների համար է, բայց ցավոք սրտի մեր ղեկավարությունը այսպիսի շքեղ տեսարանների համար ամբողջ կանաչը վերացնում է։ Այս ամենից հետո ոչ վաղ անցյալում գտնվեցին որոշ պաշտոնյաներ, ովքեր ամենևին էլ վտանգավոր չեն համարում Օղակաձև այգու ներկայիս վիճակը։ Դեռ ավելին, այդ հարցի վերաբերյալ սեփական անհիմն դատողություններն են փորձում փաթաթել մարդկանց վզին հայտարարելով. Հիմա սրճարանները տեղադրված են, հոծառեր չեն հատել։ Եթե մենք վերևից ենք դիտում, ամբողջը կանաչ տարածք է։ Դրանք ժամանակավոր տաղավարներ են։ Հիմնական կառույց 1-2-ն են, ծառերը չեն կտրվել։ Որպես այգի, զբոսայգին չի կարում այնքան ծառայի, ինչպես որ նախկինում է եղել։ Այսքանը միայն։ Եթե անգամ փորձենք ինքնախապայության այս տարբերակով այգում վերևից նայել, միևնույն է, անհավանական է այն, որ հիմնական կառույցների շինարարական աշխատանքների ընթացքում ոչ մի ծառ չի կտրվել։ Իսկ միգուցե այդ պաշտոնյաները կարողանան այլ պատճառաբանություններ էլ գտնել Երևանյան թունամշուշի առաջացման համար։ Միգուցե կարողանան կարևորել դրա անհրաժեշտությունը մայրաքաղաքի համար, իսկ բնակիչներն էլ գրավոր դիմեն վերջիններիս, զբոսայգին վերջնականապես մի հսկայական սրճարանի կամ ռեստորանի վերածելու ընտրանքով։ Խանջյան փողոցը ամենաբանուկ փողոցներից մեկն է, և այս Օղակաձևը պետք է օգներ կոմպենսացնել Խանջյան փողոցի արտանետումները, բայց ի վիճակի չէ այս փոքր տարածքը, որը անընդհատ այսպես կտոր-կտոր մեջի ծառերը հանվում են և կառուցապատվում են, նա իրեն ֆունկցիան այլևս չի կատարում։ Չգիտեմ, կարծում եմ, որ այդ հասկացությունը ի վերջո պետք է զարգանա, ասեմ, որ մենք աշխատանք ենք արել, ուսումնասիրել ենք Երևանի էկոլոգիական իրավիճակը ՄԱԿ-ի կառույցների փորձագետների համատեղ և նրանց աջակցությամբ, և ցույց ենք տվել այն վիճակը, որը կա, և այն վտանգները, որոնք շարունակում են Երևանին սպասել։ Շարունակելով ծանոթանալ Երևանի քաղաքապետի ինտերնետային բլոգում տեղադրված տեսակետին, կարդում ենք. Եթե մարդիկ վարձակալել են քաղաքի ամենալավ ու կենտրոնական հանգստի գոտիներից մեկի ինչ-որ հատված, պետք է աչքի լույսի պես պահեն ու խնամեն, քանի որ եթե թերանան իրենց աշխատանքում, մեխանիզմներ կան պայմանագիրը դադարեցնելու ու ավելի բարեխիղճ մարդկանց հետ կնքելու։ Պետք է բարեկարգվի նաև այգու հատվածներն իրար կապող գետնանցումները, մաքրվի զբոսայգում գտնվող հուշարձաններն ու դրանց շրջակայքը։ Եվ այս հարցում թերացողները նույնպես պատժվելու են։ Օղակաձև զբոսայգով քայլող երևանցին պետք է հնարավորինս սեղ ժամկետում զգա փոփոխությունները։ Կարդում են Երևանի քաղաքապետի ինտերնետային բլոգում։ Բնապահպանությունը պիտի ընդդիմություն լինի, անընդհատ ընդդիմություն, որպեսզի կարողանա ճիշտ ծառայել, և իշխանություններն էլ պիտի ծառայեցնեն բնապահպանությանը ընդդիմության դիրքերում, որպեսզի օգուտ քաղի քաղաքը դրամից։ Իսկ հենց որ միանում են, արդեն ամեն ինչ կորչում է, ամեն ինչ գնում այն հունով, ինչ որ իրենք նախապեսել են։ Ռուսաստանի բնական գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս Վազգեն Պետրոսյանը Երևանի ներկայիս բնապահպանական վիճակը գնահատում է տագնապալի։ Բնապահպանի համոզմամբ այսօր երևանցին ապրում է մի միջավայրում, որն ուղղակի սպառնում է նրա առողջությանը։ Քաղաքում խիստ նվազել են կանաչապատ տարածքներն ու ջրային մակերևույթները, փոխարենը շատացել է փոշին ու աղմուկը։ Զբոսայգիները վերածվել են սպասարկման օբյեկտների, գից կանաչ տարածքներով, այնինչ կառույցներն ու շինությունները պետք է զբաղեցնեն զբոսայգու 2-ից 4%-ից ոչ ավելի։ Իրականում այդ թիվը ներկայումս մայրաքաղաքի գրեթե բոլոր այգիներում շատ ավելի մեծ է։ Բնականաբար մեծ են նաև արդյունքում առաջացած վտանգները։ Դեռ ավելին, բնապահպանության նախկին նախարար Կարինե Դանիելյանն այն կարծիքին է, որ Երևանի կենտրոնն այսօր կարելի է համարել էկոլոգիական աղետի կենտրոն։ Բնապահպանի հավաստմամբ, չնայած այսօր Երևանի կենտրոնում հողը բավականին ընդհանգ է, բայց վաղն այն կոպեկ չի արժենալու, որովհետև ապրելու տեղ և շնչելու օդ չկա։ Շրջակա միջավայրի օպտիմիզացման համար ճիշտ կանաչապատումը ամենաէֆեկտիվ մեթոդն է։ Նա չի պահանջում մեծ ներդրումներ և ընդունակ է մաքրել մեծ տարածություններ։ Օրինակի համար ասեմ ձեզ, որ 1 հեկտար ճիշտ ընտրված կանաչ տնկարկները կարող են ապահովել 30 մարդու շնչառություն։
Մեր կանաչ տնկարկները 90-ական թվականներից հետո շատ են պակասել, ինչպես տարածքները, այնպես էլ բազմազանությունը։ Դե մենք գիտենք, այստեղ մեծ դեր էր կատարում մարդկային գործոնը, որովհետև շատ ապօրինի ծառահատումներ եղան, անօրինական, որոնք միջև հիմի և տեղ արտեղ շարունակվում են։ Ահա այսպես, տարիներ շարունակ անխնա ոչնչացնելով մայրաքաղաքի կանաչապատ տարածքները, զբոսայգիները, անտառներն ու պուրակները, առաջնորդվելով «Էս սարն իմն է, էս սարն իմն է» մեկ հիմնական սկզբունքով, այսօր փորձում ենք այլընտրանքային տարբերակներ գտնել կանաչ գոտիները վերականգնելու համար։ Օրինակ Կախովի կամ Ուղահայաց այգիներն ու հազարավոր ծաղկամանները, իսկ պատճառն այն է, որ մայրաքաղաքի կենտրոնում մենք այլևս չունենք ազատ տարածքներ, որ ծառեր տնկենք։ Դաժան իրականությունն այն է, որ եթե տարիներ առաջ մեկ մարդուն բաժին հասնող կանաչ տարածքը 7.5 քառակուսի մետր էր, ապա այսօր այդ թիվը գրեթե կիսով չափ նվազել է, իսկ իրականում այն պետք է լինի 21 քառակուսի մետր։ Այգին միշտ փոփոխության ենթակա է, այգին միշտ պետք է նորովի Երևան մարդկանց, պահպանելով հիմնականում իր կանաչ զանգվածը, նրա համար, որի համար այդ տարածքը առանձնացրել են որպես հանրային տարածքներ։ Ասենք, եթե Նյու Յորքի կենտրոնում կա մեծ պարկը, այդպես ասած, շատ մեծ պարկ ա, հեկտարներով ա ձգվում, տասնյակ հեկտարներով, և ընդեղ, եթե ըստ մեր նորմաների սրճարաններ դնեինք, ընդեղ ուղղակի ոչ մեկը չէր մտնի, իսկ ընդեղ ոչ մի նման կառույց չկա, բացարձակապես, ընդեղ միայն մանգալու և նստարաններ են, որոնք պահված են, որոնք խնամված են, ծաղիկներ են, տարբեր բույսեր են և այլն։ Այսինքն մենք ինքներս, երբ որ կարող ենք ունենանք բուսականության շատ հարուստ հավաքանի, ասենք թե այգիներում, մենք ինքներս երբեմն արդեն էնդեմիկ ծառի տեսակներ ենք կտրում, չգիտես ինչի համար։ Հաստ է, որ ինչպես ցանկացած զարգացող քաղաք, այնպես էլ Երևանը ապրում է զարգացման հեռանկարով, բայց ինչպես, այդ զարգացումը ինչի հաշվին, արդյոք իրավունք ուներ քաղաքը փոխելու սեփական կերպարը, որն այնքան սիրում էին քաղաքացիները, արդյոք իրավունք կար զրկելու քաղաքի հոգերը հանդիսացող զբոսայգիներից, ուրակներից ու անտառներից, իհարկե ոչ։ Զգալի մասը կառուցապատված է, եթե որևէ տեղ ուզում ես նստել, հիմնականում պետք է գումար վճարես, իսկ կանաչի զգալի մասն էլ նաև կորցրել են կառուցապատման շնորհիվ։ Այս առումով ցավում եմ, բայց ես կարծում եմ, որ Երևանի կենտրոնը ընդհանուր օգտագործման տարածք չունի այլևս։ Երբ 20-րդ դարի մեծագույն ճարտարապետներից Կոբյուզեն ներկայացրեց Փարիզի կենտրոնի վերափոխման իր բավականին ռացիոնալ ու համարձակ նախագիծը, նրան մերժեցին։ Պատճառն այն էր, որ այդ նախագծով խախտվում էր արդեն կայացած քաղաքի կերպարը, այսինքն այն, ինչով Փարիզը Փարիզ էր, հենց սա է համարվում մշակույթի չափանիշ ու մակարդակ։ Իսկ մեզ մոտ աղավաղեցին Երևանի ճարտարապետական ավանդույթները, ոչնչացրին զբոսայգիներն ու պուրակները, Երևանը դարձավ թունամշուշով պատված քաղաք։ Արդյունքում օր-օրի մեր աչքի առջև փողոցներում բնակելի շենքերի հարևանությամբ քաղաքաշինական նորմերի խախտումներով սնկի պես աճեցին բենզալցակայանները։ Երևանի առանց այդ էլ սամոնափակ զբոսայգիների մեծ մասը սրճարաններ դարձան։ Հաղթանակի զբոսայգու հետևի մասը լրիվ ոչնչացվեց, Հրազդանի կիրճը ահագին հատվեց, դրանք էին թոքերը Երևան մտող օդի համար, օդով սնուցելու համար Երևանը։ Այսօր Երևանը վատ վիճակում է, բավական վատ վիճակում։ Մեր թերությունը արագ հարստանալու ցանկությունն է, շահամոլությունն է, քաղաքից դա երևում է։ Եվ արդեն էլ ուրիշ ոչինչ չենք տեսնում, ապագան, վաղը, երեխաները, առողջությունը ամեն ինչ մոռացվում է։ Այս տարի նույնպես մայրաքաղաքի տարբեր հատվածներ ծաղկապատվելու են, սակայն այն տարածքները, որոնք վարձակալությամբ են տրված, այդ թվում նաև Օղակաձև զբոսայգին, բնականաբար դուրս կմնան այս ծրագրից։ Վարձակալողներն իրենք են որոշելու քաղաքացին ինչպիսի տեսք ունեցող հասարակական զբոսայգում հանգստանա, կամ միգուցե որոշեն քաղաքացուն ընդհանրապես զրկել այգում զբոսնելու իրավունքից, եթե վերջինս չօգտվի տվյալ սրճարանի կամ ռեստորանի ծառայություններից։ Օղակաձև զբոսայգիների հիմնական մասը վարձակալությամբ ատրված և միտում կա քաղաքապետի ըստ պահանջի, պարտադրանքի ամեն մի վարձակալ իրեն տարածքը պետք է և ծաղկապատի, և բարեկարգի, և խնամի։ Այն զբոսայգիները, որոնք զերծ են վարձակալությունց, իհարկե ծաղկապատվելու է, բարեկարգվելու է, կանաչապատվելու են մեր տեղամասի ուժերով։
հիմա մեր քաղաքում մնացել են մոտավորապես 41 այգի եւ բուրակ։ Մենք ուսումնասիրել ենք դրանցից 10-ը, ամենամեծ այգիները, որոնք գտնվում են քաղաքի տարբեր մասերում։ Ծիծեռնակաբերդի այգին, Օղակաձև այգին, Մանկական զբոսայգին եւ այլն։ Եվ պարզվել է, որ մեր այգիներում գտնվող ծառատեսակների եւ թփերի վիճակը անբարենպաստ է։ Ինչու՞։ Բացի նրանից, որ բազմազանությունը քչացել է, այտեղ կան տեղեր, որոնք մեծ խնամքի կարիք ունեն։ Պարզ է մի բան. Ոչ ոք, ոչ մի պաշտոնյա, ոչ մի գլխավոր ճարտարապետ իրավունք չունի քաղաքի այգիների հասարակական տարածքը հատկացնել շինարարությանը։ Հետխորհրդային ոչ մի երկրում նման քայլ թույլ չի տրվել։ Անգամ Թբիլիսիում, որն անցավ քաղաքական խառնակ ժամանակների միջով, ոչ ոքի մտքով չանցավ քաղաքի այգիներն առուցախի առարկա դարձնել։ Իսկ մենք անգամ մեր հաղթանակի զբոսայգին, որը հիմնվել էր հիշատակ 300 000 զոհված հայորդիների, նույնպես խաթարեցինք։ Իներցիան, որ հավաքվելա, եւ այդ կառուցապատման մոլուցքը մեր քաղաք վատ դրության մեջ են դրել։ Այսինքն մենք հիմա կանաչի առումով ամենավատ տեղն ենք գրավում, եթե այդպես քաղաքները դասակարգենք, ամենավատ տեղն ենք գրավում այդ հետ սովետական տարածքների մեջ։ Երբեմն, որ շատ եմ տխրում, մտածում եմ, միգուցե այնքան ենք շփվել քոչվոր ցեղերի հետ, որ այդ մտածելակերպն ենք ընդունել, իսկ քոչվոր ցեղերը հակառակը մեր կողքը հիմա բարգավաճում են։ Միգուցե փոփոխությունն է մեզ հետ տեղի ունեցել։ Ես ամենալավս այդքան հորոտես չեմ ուզում լինել, կարծում եմ, որ սթափ ինչ-որ մտածելակերպը պետք է վերադառնա, այդ փոփոխությունները պետք է լինեն։ Որ Աստված իրենց հետ, այդ ովքեր կտրում են, ամեն մեկը հոգու մեղ կա տանում ամբողջ կյանքով, թող տանեն։ Իրականում քաղաքամայր Երևանն այդքան կանաչ տարածք չունի, որ նման շրայլություններ թույլ տրվեն։ Մեզ բնությունից տրված է շատ գեղեցիկ լանդշաֆտ, սակայն մենք անխնա ոչնչացնում ենք մեր ունեցածը։ Առանց մտածելու եկող սերունդների ոչ միայն առողջության, այլև նրանց գեղագիտական դաստիարակության մասին։ Պարզապես պետք է չմոռանանք, որ մենք ու մեզանից հետո եկող սերունդները ծառապաշտների ժառանգներն ենք, և պարտավոր ենք արժանի լինել այդ անվանը։ Երբ Մծմին քաղաքը երկրաշարժից ավերվեց, սանատրուկ թագավորը հանձն առավ վերականգնել այն։ Նա ոչ միայն վերականգնեց, այլև ավելի գեղեցիկ ու հարուստ դարձրեց այն, իսկ քաղաքի կենտրոնում կանգնեցրեց իր արձանը։ Ձեռքը պարզած վերև և ձեռքում մեկ մետաղադրամ, որը նշանակում էր, ինչ ունեի, այս քաղաքը վերականգնելու ու կանաչապատելու վրա ծախսեցի։ Սա է մնացել։